Թե մասնավոր ընկերություններ, տվյալ դեպքում նախ Հայաստանի Հանրապետությունը եւ նաեւ այս համատեքստում մասնավոր ընկերությունները, եթե դրսից ֆինանսներ, այսինքն վարկեր ներգրավելու անհրաժեշտություն ունեն, այս վարկավորման արդյունքում իրենք ավելի էժան վարկեր կստանան, ինչու, որովհետեւ երբ որ միջազգային հեղինակություն ունեցող կազմակերպությունները գնահատում են երկիրը որպես հուսալի գործընկեր, ելնելով տնտեսական եւ մակրոտնտեսական ցուցանիշների կամ մակրոտնտեսական կայունության ցուցանիշների վրա, այդ պարագայում շուկաներում ավելի ցածր տոկոսով է առաջարկվում նրանց գումարներ եւ ուզում եմ հարգելի գործընկերներ հիշեցնել, որ վերջին տարիներին մենք երկու անգամ եվրոբոնդերի թողարկում ենք իրականացրել եւ երկու անգամ էլ տոկոսների պատմական մինիմում է արձանագրվել, ընդ որում վերջին անգամ մենք թողարկում իրականացրել ենք հունվարին, երբ որ շատ ծանր մի շրջանում էին գտնվում եւ այնուամենայնիվ միջազգային ներդրողները վստահեցին Հայաստանի կառավարության կարողությանը պահպանելու մակրոտնտեսական կայունությունը եւ հաղթահարելու ճգնաժամը եւ արդյունքում ճիշտ դուրս եկան միջազգային ինվեստորները եւ կարծում եմ, որ այս ինստիտուտների գնահատականը շատ կարևոր է, որովհետեւ ինվեստորները, որոնք պոտենցիալ ինվեստորները, որոնք շատ կոնկրետ բան ունեն կորցնելու, նրանց գնահատականը ունենում է շատ ավելի ընդարձակ ազդեցություն ընդհանուր իրավիճակի վրա եւ սա իսկապես չափազանց կարեւոր է։ Պարոն Քերոբյան, բան ունեիք ավելացնելու, համեցեք։ Մի քանի դիտարկում ուզում եմ ավելացնել, հարգելի գործընկերներ, առաջինը կայանում է նրանում, որ իհարկե մինչև այս պահը որոշ հայկական մասնավոր ընկերություններ ունեցել են Standard & Poor's-ի ռեյտինգավորում, բայց առանց սուվերեն ռեյտինգի այդ գործընթացը անհամեմատ ավելի բարդ եւ դժվար է ընթանում եւ հիմա այս գործողությամբ մենք օգնում ենք, որպեսզի նաեւ մեր մասնավոր ընկերությունները ավելի հեշտ այդ գործընթացով անցնեն։ Երկրորդը այն է, որ իհարկե ռեյտինգավորումը օգնում է միջազգային շուկաներին, բայց նաև օգնում է տեղի շուկայում, ներքին շուկայում եւ նույնիսկ Կենտրոնական բանկը որոշ պահոստավորման նորմատիվների համար ունի արտոնություններ տրված այն ընկերությունների համար, ովքեր ունեն ռեյտինգավորում եւ ենթադրաբար այդ ընկերությունները տեղական շուկայում էլ ավելի էժան վարկավորում կստանան, բայց այստեղ ամենակարևորը այն է, որ այսօր այս մեր վերջի մի քանի բարեփոխումներից հետո մենք արդեն բավական մեծ կոհորտ ունենք ընկերությունների, խումբ ունենք ընկերությունների, ովքեր աուդիտ են անցնում, ովքեր մոտեցնում են իրենց կորպորատիվ կառավարման մակարդակի միջազգային ստանդարտները եւ այդ ընկերությունների համար սա իսկապես շատ լավ հնարավորություն է ռեյտինգավորվել եւ ունենալ ավելի լավ հասանելիություն միջազգային շուկաներին։ Ասեմ նաև, որ մենք հիմա ռեյտինգավորում ենք մի պետական ընկերություն, դա արտահանման ապահովագրական գործակալությունն է, եւ ամենայն հավանականությամբ հենց Standard & Poor's-ի միջոցով էլ կանենք։ Շատ լավ, պարոն Խաչատրյան, պարոն Գրիգորյան, լավ որ ձայն եք խնդրում նաև այս հարցին պատասխանեք, կամ եթե ոչ, թող պարոն Խաչատրյանը պատասխանի, իսկ Standard & Poor's-ի վարկանշավորումը որևէ բանով, որևէ առանձնահատկությամբ տարբերվում է Moody's-ի եւ Fitch-ի ռեյտինգավորումից։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, փորձեմ պատասխանեմ, բայց սկզբում ասեմ ինչ էի ուզում ասեի եւ ինչ ռազմավարական նշանակություն ունի այս իրադարձությունը, որը նաեւ արձանագրված է մեր 21-26 թվականի գործունեության ծրագրում։ Մենք ունենք այո, դուք խոսեցիք դրա մասին, գործընկերները խոսեցին պարտքի շուկայի հասանելիության եւ պայմանների լավարկման ակնհայտ իրադարձությունը, որը նպաստում է դրան, բայց նաեւ կապիտալի շուկան, որը մեր համար գերկարևոր խնդիր է եւ սա իրադարձությունն է, որը նաեւ նպաստում է թե ներքին թե արտաքին կապիտալի շուկայի այսինքն ներքին ձևավորման
եւ մեր մասնավոր հատվածի ընկերությունների մուտքը արտաքին կապիտալի շուկա, որը շատ կարեւոր է մեզ համար եւ այս իմաստով սա իրոք շատ կարեւոր իրադարձություններ համեմատելով կամ ասելով իլրումն Moody's-ի եւ Fitch-ի սա ինչա տալիս, այո, կա ընդունված պրակտիկա, որ դիվերսիֆիկացված գնահատականները շատ ավելի մեծ հուսալիություն են տալիս ներդրողներին էլ օտարերկրյա եւ թե ընդհանրապես շուկայի մասնակիցներին։ Վարկանշավորումները որքան շատ լինեն հեղինակավոր գործակալությունների կողմից, այդքան համարվում ավելի ճշգրիտ եւ դիվերսիֆիկացված, որտեղ մի բան է, որ մեկ աուդիտոր կամ մեկ վարկանիշ շնորհող կազմակերպություն է խոսում դրա մասին, մեկ այլ բան է, երբ որ տվյալ դեպքում 3 առաջատար վարկանիշ շնորհող կազմակերպություններ տվել են գնահատականներ, որոնք բավականին սիմետրիկ են, եւ այստեղ կա մեկ այլ կարեւոր մի բաղադրիչ, որ ըստ էության իրենք բոլորն էլ շեղում չկա գնահատականների համակարգի մեջ, ինքը շատ համահունչ են գնահատականները, այսինքն outlook-ն էլ, կայունությունն էլ 3 հավաստում է ստանում եւ դա կարծում եմ շատ կարեւոր է եւ շատ կարեւոր է նաեւ մեր ռազմավարական նպատակի կապիտալի շուկայի ձևավորման ուղղության համար։ Խնդրեմ, պարոն Խաչատրյան, եւ մասնավորապես պարզաբանեք հատկապես Standard & Poor's-ի գնահատականի առնչությունը, մենք անդադ շեշտում ենք կապիտալի շուկայի հետ կապված առնչությունը, խնդրում եմ այդ պահը պարզաբանեք, թե ինչով է սա ավելի մոտեցնում մեզ ներքին կապիտալի շուկայի զարգացմանը եւ արտաքին կապիտալի շուկաներ մուտք գործելու մեր ընկերությունների հնարավորությանը, հարգելի գործընկերներ, ես ուզում եմ պարզաբանել, որ խոսքը հետեւյալի մասին է, երբ որ մեր կապիտալի շուկա ասելով մենք նկատի ենք ունենում, երբ որ ընկերությունները իրենց բաժնետոմսերը հնարավորություն ունեն հանել բաց բաժանորդագրության, այսինքն որպեսզի մարդիկ ընկերությունները, քաղաքացիները կարողանան ներդրումներ անել, այսինքն բաժնետոմս գնել եւ այսինքն ֆինանսավորում ապահովել ընկերությունների համար։ Ինչով է սա կարևոր։ Սա կարևոր է նրանով, որ ըստ էության այսօր մեր տնտեսությունը վարկավորման մի աղբյուր ունի, դա բանկերն են, վարկերը, որոնք ունեն առանձնահատկություններ։ Մասնավորապես դրա համար անհրաժեշտ է գրավ եւ այլն բարդություններ, իսկ տվյալ դեպքում խոսքը եւ քաղաքացիները նույնպես իրենց խնայողությունները ներդնելու մի տեղ ունեն ըստ էության, դա բանկային համակարգն է։ Երբ որ կապիտալի շուկան զարգանում է եւ քաղաքացին այլընտրանք ունի, ինքը կարող է գնալ բանկում ավանդ դնել եւ կարող է որոշել, որ ինչ-որ ընկերության բաժնետոմս է գնում, հետեւաբար ինչքան այդ ընկերության շահույթները ավելանան, նաև իր պոտենցիալ դիվիդենդը կավելանա։ Երբ որ քաղաքացիները ենթադրվում է բրոկերային ընկերությունների միջոցով են ներդրում կամ երևի հնարավորություն են ունենում նաև ուղիղ դա անել, իրանց համար էլ է սա կարևոր, որովհետև իրենք ում են, ինչ են նայում են այս ընկերությունների գնահատականը տվյալ վարկանշավորող ընկերությունների գնահատականը շուկա բաժնե տոմս առաջարկող ընկերություններին եւ առաջին կողմնորոշումը իհարկե անում են այս ընկերությունների գնահատականի միջոցով եւ մենք ուզում եմ հիշեցնել շատ կորոնավիրուսից առաջ այս թեմայով շատ ակտիվ ենք քննարկում եւ սա լավ առիթ է որպեսզի մենք վերադառնանք այդ թեմաներին եւ մենք մասնավոր մեր հատվածի հետ էլ պետք է շատ ինտենսիվ աշխատենք որպեսզի ընկերությունները իրենց դուրս գան կապիտալի շուկա քաղաքացիներին հնարավորություններ տալով եւ ենթադրում եմ որ այսպիսի կոմբինացիան նաեւ կմեծացնի վարկերի մատչելիությունը, որովհետև բանկերն էլ ստիպված կլինեն, եթե շուկայում կա այլընտրանք, որոշակի տոկոսադրույքային քաղաքականության ավելի ճկուն քաղաքականություն վարել, ինչը ըստ էության նոր օդ, նոր արյուն կարող է ներարկել մեր տնտեսության մեջ։ Խնդրեմ, պարոն Խաչատրյան։
Ես նկատի ունեմ այստեղ սպეციფიკան որն է, որ հատկապես հենց Standard & Poor's-ի վարկանշավորում մենք ընդգծում ենք կապիտալի շուկայի զարգացման տրամաբանության մեջ։ Պարոն վարչապետ, որպեսզի պարզ բառերով պարզաբանեմ հարցը, Moody's-ը եւ Fitch-ը ընդունված է աշխարհում, որ աշխատում են ավելի խոշոր կազմակերպությունների հետ։ Այսինքն հենց չափը այդ կազմակերպությունների պայման է, որպեսզի կազմակերպությունները կարողանան դիմել այդ երկու կազմակերպությունների վարկանիշը ստանալու ծառայությունը վերցնելու համար։ Ընդունված է նաև կարծել, որ Standard & Poor's-ը իր անցյալ պրակտիկայում ավելի հաճախ աշխատել է փոքր կազմակերպությունների հետ, իսկ Հայաստանի տնտեսության կառուցվածքը այնպիսին է, որ մեզ մոտ մեծ քանակով միջին փոքր կազմակերպությունները կարող են դիմել նման հեղինակավոր միջազգային կազմակերպությունների վարկանիշը վերցնելու համար։ Դա է պատճառը, որ Կենտրոնական բանկի հետ կապիտալի շուկայի զարգացման հարցերը քննարկելու ժամանակ շատ երկար քննարկում էինք, արդյոք երրորդ վարկանիշային կազմակերպությունը պետք է բերենք Հայաստան, թե չէ, եւ Կենտրոնական բանկի եւ մեր քննարկումների հիմնական եզրակացությունն նա էր, որ Fitch-ը եւ Moody's-ը Հայաստանում են 2006 թվականից ի վեր, բայց մասնավոր հատվածի կազմակերպությունների համար, քանի որ իրենք բավարար հասանելի չեն, իրենց ծառայությունների բարձր ստանդարտի եւ ստանդարտը նույնն է, իրականում խոշորների հետ աշխատելու պրակտիկայի պատճառով երրորդի Standard & Poor's-ի մուտքը Հայաստան եւ Հայաստանին սուվերեն վարկանիշ տալը, հետո նաեւ դրա արդյունքով մասնավոր կազմակերպությունների վարկանիշավորման հնարավորություն բացել է, կօգնի, որ մեր փոքր միջին կազմակերպությունները նույնպես անցնեն այդ ճանապարհը ավելի հասանելի եղանակով։ Իսկ երբ որ այդ վարկանիշը ստանան, ինչի է դա կարևոր, երբ որ այդ կազմակերպությունները վարկանիշավորված արդեն ցուցակված կլինեն, թե հայաստանյան, թե օտարերկրյա ներդրողները, փոքր ներդրողները, որոնք չեն ուզում այդ կազմակերպությունների ֆինանսական հաշվետվություններն ամբողջությամբ կարդան, որ որոշեն իրենք արժանի են համարում այդ կազմակերպության իրենց գումարները վստահելը, թե չէ, նայելու են վարկանիշին։ Այսինքն, եթե B-B- ունի, ուրեմն աշխարհի բոլոր B-B- ունեցող կազմակերպությունների չափ հուսալի կազմակերպություն է դա, եւ որպես պորտֆելային ներդրում իրենք իրենց գումարների մի մասը վստահելու են այդ հարթակի միջոցով կազմակերպությանը։ Սա ամենակարևոր փոխանցող մեխանիզմն է, որ թույլ է տալիս փոքր ներդրողներին շատ չփորձել հասկանալ, ինքնուրույնաբար վերլուծել այն կազմակերպությունները, որտեղ իրենք ներդրումներ են կատարելու։ Դրա համար էլ ասում ենք, որ հատկապես կապիտալի շուկայի զարգացման տեսանկյունից այսպիսի վարկանիշ ունեցող կազմակերպությունների քանակը որքան շատ, այնքան ներդրողների հնարավորությունը տարբերակված դիվերսիֆիկացված ներդրումներ կատարելու ավելի մեծ։ Սա է հիմնական բացատրությունը։ Խնդրեմ բանկեր։ Ես ուզում եմ նշել երկու առանձնահատկություն, որը ունի Standard & Poor's-ի վարկանիշավորումը համեմատած Fitch-ի եւ Moody's-ի։ Դրանցից մեկը այն է, որ ի տարբերություն Fitch-ի եւ Moody's-ի Standard & Poor's-ը չնայած տվել է մոտավորապես համարժեք վարկանիշ, բայց տվել է դրական հեռանկարով, ի տարբերություն Fitch-ի եւ Moody's-ի, ովքեր տվել են կայուն հեռանկարով, սա շատ կարևոր առանձնահատկություն է այս վարկանիշի, որովհետև Standard & Poor's-ը հավատում է ավելի դրական զարգացումների, եւ մյուսը, որը իրենք առանձնացրել են եւ շատ հետաքրքիր էր դա արձանագրել, որ իրենք հատուկ նշել են, որ կառավարության ծրագրի իրագործումը եւ իրականում շատ բարձր են գնահատել կառավարության ծրագիրը հենց ինքնին, կառավարության ծրագրի իրագործումը հնարավորություն կտա սուվերեն ռեյտինգի բարձրացման, այսինքն ըստ էության իրենք արձանագրում են, որ մենք լավ կառավարության ծրագրով ենք հանդես գալիս եւ հիմա պետք է կենտրոնանանք դրա իրագործման վրա։ Ունեք ավելացնելու համեցիկ։ Նշանակության իմաստով մի բան էլ ասեմ, պարոն վարչապետ, այդտեղ դիվերսիֆիկացման խնդիրը ու հնարավորությունները այս ամեն ինչի ներքո շատ կարևոր է, որովհետև եթե մենք խոսում ենք մասսայական դիվերսիֆիկացված փոքր ներդրումների մասին, որը շատ կարևոր նշանակություն ունի, կարող եմ նույնիսկ ասել ավելի կարևոր, քան խոշոր ներդրումները, այս տիպի գնահատականների համակարգը իրոք տալիս է հնարավորություն ռեալ զարգացնել այդ շուկաները, որովհետև տեսեք, եթե ներդրողը ցանկություն ունի 500,000 դրամ ներդրում անել, ինքը ռիսկ չի գնահատել ու պետք էլ չի գնահատել ու պետք էլ չի մտածել համակարգերի մասին, երբ որ ինքը պիտի նստի իր ընկերություն, այդ ընկերության ռիսկերը գնահատի։ Ինքը ոչ ունակություն ունի, ոչ պետք է ունենա, ոչ
դրա ժամանակը ունի, ոչ պետք է ունենա, ոչ էլ դրա հավես ունի։ Դա լրիվ նորմալ է, որովհետև ինքը ինտերնետով ուղղակի այդ ներդրումը պետք է կատարի։ Երբ որ պետությունը ունի վարկանիշ ստանդարտ են փուրսով, նաև մասնավորը, որ այդ թողարկումը արել է, ունի վարկանիշ ստանդարտ են փուրսով, ներդրողի համար մնում է մեկ բան հասկանալ, որպեսզի ներդրումը անել կամ չանել, դա եկամտաբերությունն է, այդ ռիսկը իր մեջ։ Ու այդ դեպքում արդեն հնարավորություն է աշխատի կապիտալի շուկան իր դիվերսիֆիկացված ու մասսայական ձևով, ինչ որ ես նորից եմ ուզում ֆիքսել, շատ կարևոր է, մենք պետք է այս ճանապարհին հետևողական sense առաջ գնանք, որովհետև այդ փոքր ներդրումները ու դիվերսիֆիկացված ամենակարևոր խնդիրն է կարծում եմ։ Այստեղ քանի որ թեման կարծում եմ մի լրացուցիչ բարձրաբանման կարիք կա եւ դուք պարոն Գրիգորյան եւ պարոն Խաչատրյանը ընդգծեցիք, որ սա կարևոր է, որ պոտենցիալ փոքր ներդրողը ընդհանուր քաղաքացին, որը ուզում է իր խնայողությունները ճիշտ տեղում ներդնել, ինքը այս դեպքում կարիք չունի ընկերության մասին շատ մանրամասներ իմանալ, ինքը նայում, ասենք Standard & Poor's-ը գնահատել է, վարկանիշավորել է, այդ վարկանիշը կողմնորոշիչ չէ, բայց սա այսբերգի երևացող կողմն է, չերևացող կողմը հետևյալն է, որպեսզի որևէ մասնավոր ընկերություն ստանա վարկանիշ Standard & Poor's-ի, ինքը պետք է լինի թափանցիկ։ Դիմելուց առաջ կա գործողություն, ինքը պետք է պարտադիր հրավիրի աուդիտ, միջազգային հեղինակություն ունեցող աուդիտ եւ այդ ընկերությունները Հայաստանում փառք Աստծո գործում են ներկայեն։ Այդ աուդիտի եզրակացության հիման վրա է, որ Standard & Poor's-ը եւ միջազգային վարկանիշող ընկերությունները վարկանիշ են տալիս։ Սա էլ իր հերթին բերում է լրացուցիչ էֆեկտների, որպեսզի ընկերությունը մաքսիմալ դրական վարկանիշ ստանա, ինքը պետք է ի ցույց դնի իր ամբողջ պոտենցիալը, որպեսզի ինքը ի ցույց դնի իր ամբողջ պոտենցիալը, ինքը պետք է ստվերից ամբողջությամբ դուրս գա եւ գա սպիտակ դաշտ։ Սա իր հերթին բերում է արդեն հարկային վարչարարության պարզեցման, սա իր հերթին բերում է այն process-ի, նաեւ որ մենք վերջին տարիներին ականատես ենք լինում աշխատատեղերի տեղափոխումը ստվերային դաշտից արդեն երևացող դաշտ, սա բերում է պետական եկամուտների լրացուցիչ աճի, սա մեծացնում է պետության հնարավորությունը, կառավարության հնարավորությունը, սա մեծացնում է քաղաքացիների եւ մասնավոր հատվածի հնարավորությունը, բայց պարոն Գալստյանին էլ ձայն տամ եւ այստեղ մի լրացուցիչ առաջարկում եմ, ես համեցեք Պարոն վարչապետ, ես լրիվ համաձայնվելով են մտքի հետ, որ դուք ասցիք, ուղղակի մի բան ավելացնեմ, որ մեր սուվերեն վարկանիշի ստացումը S&P-ի կողմից նվազեցնում է մասնավոր ընկերությունների ծախսը, որովհետև եթե մենք սուվերեն վարկանիշը ստացած չլինեինք, իրանք S&P-ն գար վարկանշելու որևէ մասնավոր կազմակերպություն, ինքը ծախսերի մեջ ներառելու էր սուվերեն կոմպոնենտի հաշվարկի ծախսերը ևս։ Հիմա մենք այդ առումով, որ արդեն սուվերենը ստանում ենք, S&P-ի գալը հետազոտելու է միայն կոնկրետ ընկերության վարկանիշը, կոնկրետ ընկերության թափանցիկությունը, կոնկրետ ընկերության գործունեությունը։ Այս առումով կարծում եմ պետությունը իր կողմից անհրաժեշտ քայլը արել է ու ձեր կողմից բարձրացված հարցի առումով երևի պետք է հորդորել մասնավոր ընկերություններին եւս գնալ այդ ճանապարհով, բաց թափանցիկ հաշվետվողական լինել, որպեսզի կարողանան ներգրավել միջոցներ ու ծավալել իրենց գործունեությունը։ Շնորհակալություն։ Այնուամենայնիվ, որպեսզի մենք շարունակենք կիսատ չթողենք աշխատանքը, ես կարծում եմ, որ մեր կառավարությունը պետք է աշխատի այն պոտենցիալ ընկերությունների հետ, որոնք կարող են վարկանշավորվել, մենք նրանց աջակցենք եւ ի վերջո իրականացնել բաժնե տոմսերի թողարկում մեր ներքին շուկայում եւ այն խնդիրը, որ մենք դրել ենք մեր առաջ դեռևս 2018 թվականին, կարծում եմ մենք պետք է խնդիր դրենք մեր առաջ, որ 22-23 թվականին ամեն ինչ անենք, որպեսզի ի հայտ գան արդեն այդպիսի կոնկրետ ընկերություններ։ 1-2 ընկերությունների կողմից հաջող թողարկումը ինքը
էական փոփոխություններ է բերելու ամբողջ տնտեսական դաշտում, սկսած կուլտուրայից, աշխատելու կուլտուրայից եւ շարունակած ֆինանսական միջոցների հասանելիությունից։ Եվ եկեք պայմանավորվենք, որ մենք այս կետից սկսած կոնկրետ ծրագիր կունենանք այն պոտենցիալ ընկերությունների հետ աշխատելու, որոնք կարող են գնալ այս ճանապարհով, ելի եմ ասում, սա ի վերջո կթեթևացնի եւ բեռը բանկային համակարգի վրա եւ քաղաքացիներին կտա հնարավորություն եւ ընկերություններին մասնավոր ընկերություններին կտա հնարավորություն եւ կբարելավի նաեւ պետության կառավարության գործերը տնտեսական աճ ապահովելու առումով։